Այսօրվա հաղորդման ձևաչափը առանց իմնեմնիմի թույլտվության խմբագրել եւ առաջարկել վերջում բլից հարցեր։ Բլից հարցերի իմաստը խնդրում եմ մի նայեք այն կողմ, իրանք արդեն ոչինչ չեն կարող անել այս պարագայում, ղեկը վաղուց հանձնել են մեզ։ Խոսքը քաղբանտարկյալներ Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սարաթելյանի մասին է, ով իմիջայլոց հանազատության մեջ գտնվելու պատճառով, այլ սահմանափակումների մեջ գտնվելու պատճառով չեն կարող վարել այս հաղորդումը եւ դրա համար այսօր փոխարինում ենք իրենց Նարեն Սիմոնյան եւ Վարուժան Գեղամյանից։ Ուրեմն քանի որ դուք 1 տարի գտնվել եք յուրահատուկ պայմաններում, այնպես լավ նկարագրեցիք մարդու չասեմ ինչ եկավ, բայց հերոսանից կներեք։ Բայց ես առաջարկում եմ, որ այս բլից հարցերը հնչեն այն ձևաչափով, ինչպիսին որ 19-րդ դարի սկզբին ձևակերպել էր Մարսել Պրուստը։ Իսկն ես դες տալու եմ կարճ հարց, ակնկալելով, որ դուք կարճ կպատասխանեք։ Եվ այդ հարցերը ընտրվել են այն սկզբունքով, որ եթե նույնիսկ մերս ամբողջ 2 ժամանոց հարցազրույցը ոչ մեկ չնայի, գոնեն վերջի 3 րոպեն նայեն։ 1 բառով հարցրեք, 1 բառով պատասխանեք։ 1 բառով չեմ կարող, բայց դուք խնդրում եմ հնարավորինս կարճ։ Հետո ուրեմն այսպես, Մարսել Պրուստի հարցարան, հարց համար առաջին, որն է ձեզ համար այս 1 տարվա անազատությունից հետո գլխավոր առաքինությունը մարդու։ Առաքինությունը։ Չհուսահատվելը, չընկճվելը, ազատության զգացումի լիարժեք ապրելը։ 1 տարվա անազատությունից հետո, եթե բանաձևեք 1 բառով, ինչ է երջանկությունը։ 1 տարվա անազատությունից առաջ էլ, ժամանակ էլ, հետո էլ, թեպետ ես հիմա էլ եմ անազատության մեջ, ինձ համար միշտ երջանկությունը եղել է այն պատկերը տեսնելով իմ կյանքի վերջին վայրկյանը։ Այդ վերջի աչքը թարթելու մեջ է երջանկությունը, թե ինչպես եմ հեռանալու այս երկրից։ Աստծու հետ հանդիպած, օրհնված, սերունդների հիշատակով, թե բոլորի հակառակը։ Երջանկությունը այդ վայրկյանն է, այդ պահն է։ 1 տարվա, այստեղ ես արդեն Պրուստից դուրս եմ գալիս, իմ հարցն է Պրուստյան ոչի։ 1 տարվա անազատության մեջ ով է եղել ձեր գլխավոր հերոսը, որով ոգևորվել եք եւ դիմադրել եք այդ ամեն ինչին։ Ախր իմ կյանքը չի ընդհատվել այդ 1 տարվա ազատության ժամանակահատվածում։ Բայց այն օրերին ինչ որ մեկին ավելի հաճախ եք հիշել այդ օրերը։ Մեր Տերն է Հիսուս, ազատության ամենամեծ խորհրդանիշը, պայքարի, հաղթանակի ամենամեծ կենթանի խորհրդանիշը, ապրող կենթանի։ Տեր Հիսուս, այո։ 1 տարվանից հետո ինչն է, որ ամենաշատն է ձեր մոտ առաջացնում ատելություն։ Ես ատելություն չունեմ բացարձակ, արգահատանք ունեմ, ունեցել եմ եւ ունում սուտը, խաբեբայությունը, խաբելը, անպատասխանատվությունը, պաշտոնյաների վարքը, ցուցիչը նաեւ, որքան պաշտոնյաները լայնանում են, այնքան երկիրը փոքրանում է։ Նախավերջինը, եթե ձեր հոգու կարգավիճակը հիմա նկարագրեք վիճակը 1 բառով, ինչպիսին այն կլինի։ Ախր ինչ ասեմ, մեծ կհնչի։ Կապ չունի, ասեք։ Տառապող, բայց ոչ հուսահատ տառապող, այլ սիրո պատճառով տառապող։ Ուզում եմ, ինչպես միշտ ասել եմ, մեր հայրերի օրինակով, չարչարակից լինել Քրիստոսին, քան թե նրա հետ գտնվել արքայության մեջ։ Որտեւ այն սիրո պատմությունը ինչ ինքը բերել է ինձ եւ ընդհանրապես բոլորին, ավելի մեծ է, քան իմ արդարանալու կամ արքայության մեջ գտնվելու պատմությունը։ Այդ սերը տառապող սերն է, գնող, գրավող, պարգևող, կյանք տվող սերն է, որի համար մեր Տերը խաչվեց։ Եվ դա ավելի մեծ պատմություն է, ավելի ճիշտ է, ավելի խորն է մեր կյանքի մեջ, քան թե թեպետ նպատակը մեր արքայության հասնելն է, քան թե մեր արքայության մեջ գտնվելը։ Եվ ես կարծում եմ, որ թե իմ, թե ընդհանրապես բոլոր հոգևորականների, մարդկանց, ովքեր հայրենիք ունեն իրենց սրտում ու հոգում, հայրենատեր մարդկանց, հայրենիք կորցրած մարդկանց,
հոգու մեջ այսօրվա գնահատականը ես չեմ ասի հուսահատություն, կասեմ տառապանք, բայց այդ տառապանքը թող լինի սիրո համար եւ հաղթանակի համար, ոչ թե ինքնա տառապանք լինի, ինքնա չարչարող, այդ իմիջայլոց միգուցե երկարացի է։ Բլիցի ձևաչափը ջախջախեցիք, բայց ջահանդա։ Մեզ կարելի է։ Իմիջայլոց այդ տառապանքը նաեւ ուրախություն բերող տառապանքը, ոչ մազոխիզմի իմաստով, այլ ուրախություն բերող, որովհետեւ դու ապրում ես այդ ցավը։ Դու բան ունես, որի համար արժե պայքարել եւ ապրես։ Եվ ես կատակով մեկին ասել եմ ժամանակին իմ անունը չտամ, երբ որ ինձ գանգատվում էր, որ ինքը վատ էր զգում, ասի ուրախ եղի։ Եթե ուրախ չլիներ, ավելի սարսափելի դու մարդու արժեք չէիր ունենա։ Այսքանն եմ ասում։ Վերջին հարցը։ Բլիցից դուրս։ Բլիցի մեջ։ Հա։ Ինչու՞մ է ուժը։ Որտեղից այն գտնել։ Ուժը Այս ամենի համար։ ինձ համար ներշնչումի եւ ուժի աղբյուրը երկուսն են։ Գերագույնը մեր Տեր Աստված, որ անընդհատ առաջնորդում է եւ միշտ ամենադժվար ժամանակ էլ, ամենաուրախ ժամանակ էլ ես այդ առաջնորդության սաղմոսն է իմ մտքի մեջ եղել միշտ։ Իմ կյանքի ուղեցույց այլևս ինձ համար սաղմոս չի գրքում գրված կյանքը։ Տերն է իմ լույսը, ես ումից պիտի վախենամ, Տերն է իմ կյանքի ապավենը եւ ես ումից պիտի դողամ։ Սա յուրաքանչյուրի համար կարծում եմ առաջնորդությունն է։ Եվ երկրորդը, որ մեր ներշնչումը ստանում ենք ժողովրդից։ Ժողովուրդ, մարդ, նվեր է մարդը մեր կյանքում։ Պարգև, մեծ պարգև է, նվեր։ Չի կարող այլ կերպ լինել, եթե ես ժողովրդից եւ լավի եւ վատի իմաստով չեմ ստանում այդ ներշնչումը, չորացած, ցամաքած անպետք մի հատ զանգված է այդ մարդը, գոյություն չունեցող։ Եթե այդ ուրախությամբ չի ապրում, տխրությամբ չի տխրում, տառապանքով չի անցնում, ինչ արժեք ունի մարդը, ոչ մի արժեք չունի։ Թե անհատապես, թե հավաքական իմաստով։ Իմ ուժի եւ ներշնչման, եթե ուժ ունեմ իհարկե, եւ ներշնչման աղբյուրը իմ Աստվածը իր առաջնորդությամբ եւ իմ ժողովուրդն ում կոչված եմ ծառայելու։ Մենք տուն գնալու ենք ես ու Նարեն։ Անշուշտ գնալու ենք։